Եմ Հայաստանի Հանրապետության շահերին չեն ծառայում և ստեղծված են բոլորովին այլ նպատակների համար։ Սա ևս պրոբլեմներից մեկն է։ Այլապես ամբողջ ընդդիմությունը այսօր միավորված կլիներ։ Թեկուզ և նրանք էլ են նույն բանն ասում։ Թեկուզ և նույն բանն են ասում, բայց ասելն այլ բան է, անելն այլ բան։ Հետևաբար մենք այսօր ունենք մի իրավիճակ բազմաթիվ անհայտներով հավասարում, որի լուծումը այս իշխանությունները չունեն և չեն կարող ունենալ։ Լսեք, ազգային ժողովում իշխանությունը միակ վայրն է, միակ քաղաքական մարմինն է, որտեղ կառավարությունը հաշվետու է։ Բազմաթիվ հարցադրումներ են արվել։ Մենք չենք լսել թեկուզ մեկ հոդաբախշ բացատրություն, որն է մեր իշխանության քաղաքականություն այս կամ այն հարցի վերաբերյալ։ Խաբեություն, փոխադարձ մեղադրանքներ, փոխադարձ վիրավորանքներ, մանիպուլյատիվ հայտարարություններ, թատրոն, ծեծուջարդ, սա է իշխանության մաքսիմումը, ինչը որ կարողանում են անել։ Սրանք չունեն Հայաստանի Հանրապետությունը այս իրավիճակից դուրս բերելու որևէ փոքր ծրագիր, փոքր հնարավորություն, փոքր պատկերացում անգամ։ Իրավունքներ, պանո Զաքարյան, դուք նշեցիք, հա, այս վտանգավոր իրավիճակի մասին, սակայն այն կասեցնելու լուծումը ինչպես եք տեսնում, հա, հետ կանչել այն հանձնարությունները, որոնք մենք վերցրել ենք նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի, այսպես ասած, հայտարարություններով, թե այլ կերպ եք տեսնում սա, և 3+3 ձևաչափի մասին կուզեի նշեիք, թե որքանով է սա մեզ համար որպես հեռանկարային, որովհետև ըստ էության Ռուսաստանն էլ է համաձայն դրան և այս իշխանությունն էլ դեմ չէ։ Տեսեք, քաղաքականության մեջ անհնարին ոչինչ չկա, չկա անհնարին ոչինչ, և շատ իրավիճակներում նույնիսկ անհավանականությունները կարող են պրոֆեսիոնալ քաղաքական գործիչների պարագայում դառնալ շատ հավանական։ Ամբողջ խնդիրը կախված է նրանից, թե շահերը ինչպես են գեներացվում։ Երբ որ մենք կունենանք նորմալ իշխանություն, եթե իհարկե դա շատ ուշ չլինի, իսկ արդեն իսկ մենք կործնում ենք բոլոր հնարավորությունները, նորմալ իշխանության պարագայում կարելի է ոչ թե վերանայել կամ ոչ միայն վերանայել, այլ որոշակի վերափոխումներ իրականացնել, այդ թվում նաև նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որովհետև առնված նրա երկու կետը կատարված չեն և կատարված չեն Ադրբեջանի կողմից, և ստիպել, որպեսզի նրանցում արվեն որոշակի փոփոխություններ։ Այն ինչ որ սրանք կատարել են, ցավոք շատ ապալ-թապալ հողերի տարածքների հանձնում և այլն և այլն, դա այս պահի դրությամբ անհնարին է որևէ կերպ վերականգնել կամ փոփոխություն մտցնել, անիմաստ է փոփոխություն մտցնել։ Նման պարագայում փոփոխություն պետք է մտցնել աշխարհագրության մեջ, ոչ թե փաստաթղթի տեքստերի մեջ, բայց այն ինչ որ փաստաթղթի տեքստերից այն մասը, որը որ կատարված չէ, դա մուտք քաղաքականության արդյունքում հնարավոր է վերանայել նոր բանակցությունների միջոցով։ Երկրորդը, ես նկատի ունեմ ինչպես նաև Սյունիքի շուրջ կոմունիկացիաների վերաբերյալ, այնպես էլ Արցախի կարգավիճակի և գերիների վերադարձի վերաբերյալ, դրանք մեկը մյուսի հետ շահկապված են, իսկ սրանք այս իշխանությունները նույնիսկ քաղաքական համարձակություն և կամք չունեն որոշակի հարցեր բարձրաձայն ասել, անտեսում են։ Հաջորդ խնդիրը իհարկե ուժերի միջազգային կերտելությունների, ովքեր որ տարածաշրջանում ունեն հնարավորություններ, ուժեր, նրանց հետ համաչափ և հետևողական աշխատանք իրականացնելն է։ Այդ ուժերի համադրման, շահերի համադրման արդյունքում շատ հստակ կերպով հնարավոր է Հայաստանի Հանրապետության շահը անվտանգային շահն առաջին հերթին լիարժեք ապահովել, ստիպել Ադրբեջանին հարգել Հայաստանի Հանրապետության անվտանգային և ռազմավարական շահերը, ես ասում եմ ստիպել, ոչ թե խնդրել, ոչ թե համակերպել, ստիպել, բարի ունի մասը, իսկ դրա հնարավորությունները կան։ Այսօրվա համաշխարհային
զարգացումների դասավորվածությունը մեզ դա թույլ է տալիս։ Սրանք, ոնց եմ ասում, կամ դավադիր են, կամ կապիտուլացված և տգետ, և չեն կարողանում դա իրականացնել, կամ չեն տեսնում, խելքները չի հերիքում են, ոչ էլ դուխներն է հերիքում։ Հետևաբար, փոխելով իշխանությունները, նորից եմ կրկնում, փոխվում է իրավիճակը Հայաստանում, գալիս է նոր հարաբերակցություն, նոր օրակարգ, և այդ օրակարգը լիարժեք իրատեսական օրակարգ է։ Այո, հնարավոր է իրականացնել վերանայումներ, այո, հնարավոր է Սյունիքի հատվածում ամբողջությամբ փոխել իրերի դասավորվածությունը այնպես, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը լինի իր սուվերեն տարածքի բոլոր տիպի կոմունիկացիաների նկատմամբ միակ վերահսկողը և միակ թելադրողը։ Միակ։ Ինչ վերաբերում է 3+3-ին, ապա այդ պրոյեկտը, որը որ առաջարկվել է, առնվազն երկու խնդիր ունի, որոնք որ պետք է ամբողջությամբ հասկանալ։ Ես կարծում եմ, որ 3+3-ը Հայաստանի Հանրապետության շահերի տեսանկյունից այս պահին դեռևս չի արտահայտում, քանի դեռ լիարժեք չի օրակարգի վրա, քանի դեռ լիարժեք տեսք չի ստացել Արցախի խնդրի կարգավորման օրակարգը, և քանի դեռ Հայաստանի Հանրապետության անվտանգային գոտին սահմանազատումներ և սահմանանշումներ հասկացությունները, գործողությունները չեն կապակցվել Լեռնային Ղարաբաղի կարգավորման գործընթացի հետ, և չկան հավասարակշռող այն բոլոր մեխանիզմները, որ պարագայում Հայաստանի Հանրապետությունը ինչ փաստարկներ և ինչ արգումենտներ պետք է կիրառի։ Իսկ դա քաղաքականություն է, դա խաբեություն չէ, դա այսպես վերկենալ ելույթ ունենալ մարդկանց խաբել չէ, դա միմոսություն անել չէ, ինչպես որ ծրանք անում են, դա գժի տեղ դնել չի իրանց, ինչպես որ գժի տեղ դրեցին ու ամբողջ երկիրը հասցրեցին այս աղետի։ Հետևաբար կան հնարավորություններ և իրական հնարավորություններ լիարժեք գործընկերություն կառուցելու, դաշնակիցներ իրական ոչ թե նոմինալ դաշնակիցների կամ դաշնակցային գործողություններով դուրս գալ և շատ արագ դուրս գալ այս իրավիճակից, շատ արագ, և ստեղծել բոլոր պայմանները, որպեսզի արցախցիները վստահ լինեն, որ Արցախում ապրելով առնվազն անվտանգային խնդիրը երկարաժամկետի համար լուծված է, իսկ մեզ այսօր պետք է, որպեսզի Արցախում արցախցիները հանկարծ Արցախից դուրս գալու որևէ մտադրություն չունենան։ Իսկ եթե այսպես շարունակվի, սրանք մնան իշխանության, մենք Արցախն ենք ցավը կորցնել։ Արուս Զաքարյան, դուք ասացիք, որ ընդունությունը կարողանում է անում, բայց հասարակությունը փողոց դուրս չի գալու։ Շատ ճանապարհներ են կառուցել, ասֆալտապատել չէ, բայց չեն ասում, որ 3 անգամ ավելի շատ ճանապարհ ասֆալտապատված, հանձնել են թշնամու, հանձնել են թշնամու, չեն ասում, որ այդ բան է, ինչ-որ գյուղում ասֆալտապատված ճանապարհը Հայաստանի Հանրապետության անվտանգության խնդիրը չի լուծելու, այդ գյուղացիների խնդիրն է 3 տարով ասեք թե լուծելու, բայց Հայաստանի Հանրապետության անվտանգության խնդիրը ինչ-որ գյուղում ասֆալտ անելու մեջ չի։ Հետևաբար ես հասկանում եմ, որ մարդկանց ոնց կարելի է խաբել, բայց արդյոք մենք ապրում ենք այն ժամանակամիջոցում, որ մարդկանց խաբելն արդարացվում։ Այսինքն ես ձեզ խաբեմ, փաղաքշեմ, ձեզ ջան ու ջիգար ասեմ, բայց ձեր ամբողջ տունը, գույքը, գոյության իրավունքը, անվտանգության իրավունքը ձեռքներիցդ վերցնեմ, մի օր էլ հենց որ արդեն էլ չխաբեմ, հասկանաք, որ ինչ է կատարվել ձեր հետ։ Հետևաբար ընդդիմությունը պետք է կարողանա հասարակությանը հետ խոսելուն զուգահեռ, ուղղակի մեր մարդիկ, ոնց եմ ասում, մեր քաղաքացիներ, մեր ժողովրդին պետք է լրատվամիջոցներն էլ այս գործում շահագրգիռ լրատվամիջոցները
լիարժեք ներգրավեն, որ մարդկանց բացատրեն հարգելիներս, ըստեղ իշխանության նախկինի ներկայի պատերազմ կամ հաբանչի պայքար չի, ոչ մի նախկին չի ցանկանում վերադառնալ իշխանության, ոչ մի, բայց բոլոր նախկիններ ունենալով, նախկին պայմանական եմ, հա, ասում ես, կարծրատիպերի լեզու, որտեղ պարզ չի, թե այսօր Նիկոլի մոտ ավելի շատ նախկին կա, քան հանդիմության շարքերում, Նիկոլի թիմ ցուցակները, որ վերցնեք նայեք, բոլոր նախկիններն են, ինչևից է, պայքարը նախկինի ներկայի մեջ չի, պայքարը մենք ուզում ենք ունենալ մեր սեփական պետությունը, մեր երեխաներին, մեր թոռներին ժառանգել Հայաստան, թե բոլորս պատրաստ ենք վաղը մյուս օրը ստեղ ինչ կա չկա հանձնել թուրքերի և գնալ դառնալ լրացնել 7 միլիոնանոց սփյուռքի շարքերը, դառնալ 10 միլիոն սփյուռք անհայերենի։ Ոկուպացված է Ադրբեջանի կողմից, թշնամին արդեն 7 ամիս է գտնվում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, օրերս Եղնիկով Փաշինյանը հարցազրույց տվեց կապված բանակի հետ, ասաց, որ մեր բանակը պետք է լինի միայն պաշտպանական և մենք տարածքներ զավթելու մտադրություն չունենք, ինչպես կմեկնաբանենք այս հայտարարությունը։ Մեր բանակը միշտ եղել է պաշտպանական, այ Նիկոլը լավ կաներ, այդ հարցին պատասխաներ, ինքն իր արած արտահայտությանը, որ երբ որ նախկին պաշտպանության նախարներից մեկն ասեց նոր պատերազմ, նոր տարածքներ, իրեն հարցրեցին, բա ինչ է ասում քո պաշտպանության նախարարը, ասում է, ես եմ իրան ասել, եթե այլ բան ասել, ես իրան աշխատանքից կազատեի, հիշում եք Նիկոլի այդ հայտարարությունը։ Այսինքն ինչ այն ժամանակ հարցակվող բանակ էր, տարածք նվաճող բանակ էր, հիմա բանա դառել է պաշտպանական բանակ։ Բոլոր բանակներն էլ աշխարհի պաշտպանական բանակ են։ Հիմա որ Սիրիայի տեռորիստական խմբավորումներին էլ հարցնեք, ասել են մենք պաշտպանություն ենք իրականացնում, մենք հարցակվում չենք իրականացնում։ Աշխարհում չկա հարձակվողական բանակ։ Յուրաքանչյուր զինված ուժեր ունի մեկ նպատակ, իր պետության տարածքային ամբողջականությունն ապահովել, իր ժողովրդի ֆիզիկական անվտանգությունն ապահովել, դրա համար եթե անհրաժեշտ է մարտական գործողությունների մեջ նաև հակառակորդին դեպի իր տարածքի խորքը ետ մղել, ի՞նչ նշանակում նվաճողություն, դա նշանակում է մարտական գործողությունները հետ մղել քո սահմաններից, քո բնակավայրից, նվաճողություն նա է, որ դու ագրեսիա ես իրականացնում, իսկ Հայաստանի Հանրապետությունը երբեք իր ստեղծման օրվանից Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իր հետ առջև ագրեսիայի խնդիր երբեք չեն ունեցել, հակառակը նրանց խնդիրն էր հակառակորդի ագրեսիան կասեցնել և հետ մղել, այնպես որ թող Նիկոլը անիմաստ հայտարարություններ չանի, Ադրբեջանի ականջները շոյող հայտարարություններ չանի, դա վախեցած մարդու հայտարարություն, այսինքն առաջի դասարանցին ասի, որ իր նպատակը տարերը սովորել, նա ով չգիտի, առաջի դասարանցու նպատակը տարերը սովորել պետք է։